Աճյուրթի մասնակցել եմ, մնացած մեր իրեք իզբաժնի տոմսերը պատճառել ես առել եմ։ Ես մեղավոր եմ։ Մեկն ընդդեմ բոլորի, ներքին Խնձորեսկի բոլոր տղամարդիկ բացի մեկից հայտնվել են Ամբաստանյալի կարգավիճակում։ ԿՊԱԿ-ն նախկին գյուղապետը դատի է տվել իր համագյուղացիներին։ Ես չեմ բողոքել, ուղղակի ես իմ ներքս, իմ աշխատանքս եմ ուզում։ Ներքին Խնձորեսկում կրքերը լարված են մի քանի տարի։ Գյուղացիները պնդում են, որ նախկին գյուղապետը Մարտուն Արզանյանը 2005-ից կեղծ աճուրդներ է արել։ Եվ գյուղի բոլոր վարելահողերը սեփականաշնորել է իր բարեկամների անուններով, բայց գյուղացիները չեն համաձայնել, մշակել են այդ հողերն ու հավաքել են բերքը։ Մարտուն Արզանյանն էլ նրանց դատի է տվել ինքնաիրավչության ու բռնության մեղադրանքով։ Գահնի բան արել, աճուրդարել, մենակ ինքնաիմացել իր ընտանիքի անդամներով։ Իր աղջիկը Երևանա ստացել է հող, բայց ես չունեմ։ Ամեն մեկին երկու, շատ շունչունել 3։ Իրանովոն չաոր այդքան շապալել։ Ներքին Խնձորեսկը թշնամուց հեռու է ընդամենը 600 մետր։ Յուղում կա 36 ընտանիք, 34-ն անցնում են այս դատական գործով։ Այդ ընտանիքների տղամարդկանց սպառնում է 2-ից 7 տարվա ազատազրկում։ Արփի Մուրադյան, ժամը լրատվական։